Զգույշ խոսիր Հայաստանը, այստեղ ամեն գագաթը ձոր, արձագանք են տալիս հզոր, և քո խոսքը հեռու տանը, թե վարի են խոսքերը քո, հայոց լեռներն ակնածանքով, կխոնարվեն քո դեմ լեռին, բաշը կսած քո ձեռքերին։ Թե չար են լեռները մեր, հրաբխի բներն անմեր, որ լռել են, բայց չեն հանգել, քեզ լավայով կարձագանք են, որ լեռներ են քաշում տանում, զգույշ խոսիր Հայաստանում, զգույշ քայլիր Հայաստանում, նեղ են ճամփեքը լեռնական, երկու հոգու տեղ չեն անում, թե դեմ դիմաց ելն ես հանկարծ, թե բարեկամ ես ու ընկեր, անց կգենակ իրար գրկած, թե դավով ես այստեղ ընկել, կգլորվես ժեռերից ցած, ով եղավ քո գալու վկան, գնալը տով է իմանում, զգույշ քայլիր Հայաստանում, զգույշ գործիր Հայաստանում, մենք գահ ու թաք չենք ունեցել, և արքայի ամեն մի հայ, զորք ու բանակ չենք ունեցել, և սվայ ամեն մի հայ, ամեն մի հայ, մի Հայաստան, ամեն մի հայ ուրույն մի կերպ, զատված հատված, և սակայն մի, երբ սպառնում է թշնամին, մեր բալա, մեր դարավոր անմահ երդին, որ հայրենիք ենք անվանում, զգույշ գործիր Հայաստանում։